Բարի երեկո։ Ֆորտունա մարզայինի եթերում խաղից առաջ հաղորդումն է։ Եվ այսօր ձեզ եմ ներկայացնելու Վալենսիա-Սևիլիա հանդիպումների պատմությունը։ 1934 թվականին տեղի է ունեցել այս երկու ֆուտբոլային ակումբների առաջին հանդիպումը, եւ խաղն ավարտվել է 2-1 հաշվով հոգուտ Վալենսիայի։ Բաց թողնված գոլերի քանակն է. Վալենսիա 191, Սևիլիա 238։ Պատմության ընթացքում հանդիպումների թիվը կազմում է 141, որից 65 անգամ հաղթանակ է տարել Վալենսիան, 52 անգամ Սևիլյան, իսկ 24 անգամ հանդիպումն ավարտվել է ոչ փոքի հաշվով։ Նշանավոր հաղթանակներն են. 1943 թվականին 8-0 հաշվով հաղթանակ է տարել Վալենսիան, իսկ 1943 թվականին 10-3 հաշվով Սևիլյան։ 1959 թվականին տեղի է ունեցել ամենանշանավոր ոչ փոքի հանդիպումը, և խաղն ավարտվել է 3-3 հաշվով։ 1945-1946 թվականների Լա Լիգայի առաջնության ժամանակ Սևիլյան զբաղեցրել է առաջին տեղը։ Իսկ այսօրվա հանդիպումը տեղի է ունենալու Մեստալիա մարզադաշտում, որը Վալենսիա ֆուտբոլային ակումբի սեփական դաշտն է։ Վալենսիա-Սևիլիա, բարի դիտում։